Սիրելիներ, եկեղեցին են ամենաուժեղ վայրերից մեկն է, որ երբեք չի թողելու, որ էգոիստներ մեծանան։ Աստված հետաքրքրված չի էգոիստներով, Աստված հետաքրքրված է նվիրյալներով, դրա համար ամեն մի զավակ, նա չի կարա էգոիստ լինի, ամեն մի Աստծուց ծնված զավակ, նա պետք է իրապես նվիրյալ մարդ դառնա, թե ինչ որ մեկ ասի ամեն։ Հալելույա։ Սիրելիներ, երբ որ մենք իրականում Հիսուսին ճանաչում ենք, մենք իրականում սովորում ենք նվիրյալ դառնալ, որտեղ հնարավոր չի դու Հիսուսին ճանաչես, չսովորես իրապես քայլել, իրապես սիրել, գործել, խոսել, որտեղ մենք պետք է իրանից սովորենք։ Նա մեր լավագույն օրինակն է։ Հալելույա։ Գիտեք, մի արտահայտություն, որ հոգուս մեջ շատ էի լսում, այսպիսի արտահայտություն էր։ Այս մի երևի 2 շաբաթ, 3 շաբաթ, որ անընդհատ դրա մեջ ես լինում, մեկ էլ հասկանում ես, որ Աստված ավելի խորը բան է ուզում արածելնի իր ժողովրդի հետ, որովհետև մենք բոլորս ուզում ենք փառք տեսնենք, զորություն տեսնենք, հրաշքներ տեսնենք, զորավոր բաներ տեսնենք, բայց ոչ հնազանդության գնով։ Գիտեք, Աստված մեծ գին է վճարել, որ իր փառքը հասնի մեզ, բայց մենք էլ գին ունենք վճարելու, հնազանդվենք իր ասածին, որ այդ փառքը տեսնենք։ Գիտեք, մեր գինը դրանում է պայմանավորված, որ հնազանդվենք։ Մենք չենք փրկության գործ ակտիվացնում, մենք հնազանդվում ենք այդ փրկության գործը, որ մեր միջոցով դա ուղակի երևացող դառնա։ Որտեղ փրկության գործի հեղինակը նա հենց ինքը Հիսուսն է։ Եթե նա չլինի անողը, ապա մենք կվերագրենք մեզ։ Բայց քանի որ նա է փրկության գործը անողը, ապա մենք փառքը տալիս ենք իրան։ Որտեղ մենք իր հետ ենք քայլում այդ դեպքում։ Գիտեք, լսում ես արտահայտությունը հոգուս մեջ, որ ասում է արագ եղի լսելու մեջ եւ դանդաղ եղի խոսելու մեջ։ Արագ եղի լսելու մեջ եւ դանդաղ եղի խոսելու մեջ։ Հակոբը ասում է դրա մասին հենց 19-րդ խոսքում առաջի գլխի, ուզում եմ այդ տեղը ես ձեզ համար կարդամ։ Տեսեք ինչ կարևոր արտահայտություն է Հակոբը բարձրաձայնում մեզ համար, ու ինչի է ինքը հետի բարձրաձայնում, որովհետեւ մենք այսօր հանդիպում ենք, որ շատ խոսացողների ենք հանդիպում, բայց քիչ հնազանդների ենք հանդիպում։ Գիտեք, այս ժամանակաշրջանում քրիստոնյաները բոլոր խոսացող են դառնում, բայց ոչ հնազանդվողներ։ Որ ասես ամեն մեկը իրականում ամբողջ բանը կբացեն քո համար, այնց հայտնություններ կխոսան քո հետ, բայց երբ որ հերթը ասում է, որ պետք է հնազանդեն իրանց իսկ ստացած հայտնություններին, այստեղ արդեն դժվարություն առաջանում։ Երբ որ ես ու դու ուշադիր լինենք, ապա մենք Աստծո փառքը պետքա տեսնենք։ Եկեք ուշադրություն դարձնենք այս արտահայտությանը։ Հակոբը 19-ում, 1:19-ում Հակոբոսը ասում է հետևյալ խոսքերը։ Ասում է, ուստի իմ սիրելի եղբայրներ, թող ամեն մարդ արագ լինի լսելու համար եւ ծանր խոսելու համար, ծանր բարկանալու համար։ Ինչ է այս բանը բարձրացնում, որովհետև գիտեք, երբ որ ես ու դու մեր լսածին չենք հնազանդվում, ապա մեր դատողությանն ու տրամաբանությանն ենք ենթարկվում։ Ու այդ դեպքում մենք բարկացող մարդիկ ենք դառնում, իսկ խոսքը ասում է, որ այդ մարդու բարկությունը Աստծո արդարությունը չի գործում։ Գիտեք, որովհետև դու Աստծո արդարություն չես կարող գործես քո բարկության հոգով։ Դու պետք է հնազանդվես Աստծո ասածին, որ արդարություն գործես։ Իսկ ստե Հակոբը ասում է արագ եղեք լսելու մեջ, արագ լսելու մեջ։ Երբ որ ես ու դու զարգանում ենք լսելու մեջ, ապա ամենաուժեղ բաներից մեկը տեղ քո հնազանդությունն է, որ դու որոշում ես կայացնում քո լսածին հնազանդվես եւ ոչ թե քո էմոցիաներին հնազանդվես։ Մենք կռիվ ունենք մեր մեջ, Հակոբոս հետո 4-րդ գլխում շարունակում է միտք ասել, ձեր ներսում պատերազմներ ունեք։ Ինչ պատերազմներ, որ հոգին ու մարմինը իրար հետ կոնֆլիկտ ունեն։ Ասում է նախանձում եք, չարախոսում եք, էս եք անում, այն եք անում, չեք խնդրում, բայց եթե խնդրում եք, էլ ասում է չար կերպով եք խնդրում, որ ձեր ցանկությունների մեջ վատնեք։ Հետո Տերը ասում է մի գնացեք այս աշխարհի ճանապարհով, որտեղ աշխարհասիրությունը, այս աշխարհի ճանապարհն է, դա վնասաբեր է դառնում։ Հետո շարունակում ենք ասում է, երբ որ դուք հնազանդվեք այն մեկին, որը նախանձոտ կերպով փափագում է ձեզ, ապա դուք պետք է իր փառքին էլ նաև մասնակից լինեք։ Գիտեք, այսօր Սուրբ Հոգին քեզ ավելի շատ է փափագում, քան թե դու իրան։ Ես ու դու պետք է վերցնենք որոշում կայացնենք, որ եթե Սուրբ Հոգին նախանձոտ կերպով ինձ փափագում է, բայց իմ նախանձոտ կերպը իր նկատմամբ համահունչ չի, նշանակում է ես միակողմանի եմ ապրում։ Ինքնից փափագում է, բայց ես իրան նույն ձևով չեմ փափագում։ Եթե նույն ձևով փափագես, դու փոփոխություն բերող մարդ կդառնաս։
Ու հետո մեկ էլ մի հատ զարմանալի հայտարարություն անում 4:7-ում, ասում է հնազանդվեք Աստծուն, հակառակվեք սատանային եւ նա պետք է հեռանա։ Ուրեմն տեսեք ինչ է կատարվում։ Տերը ուզում է, որ մեր իրավիճակները շատ արագ փոխվեն։ Շատ արագ փոխվեն, բայց մի բան ասում, եթե չհնազանդվես Աստծուն, քո իրավիճակների փոփոխությունը ձգձգվելու է։ Ինքան պարզ է խոսքը, բայց միայն ժամանակ ինքան բարդ է։ Ասում է հնազանդվեք Աստծուն, հակառակվեք սատանային եւ նա պետք է փախնի ձեզանից։ Նա պետք է հեռանա ձեզանից։ Երբ որ ես ու դու հարմարվում ենք իրավիճակների հետ, նշանակում է մենք անհնազանդության մեջ ենք գտնվում։ Որտեվ երբ որ դու հնազանդվում ես Աստծուն, դու չես հարմարվում որևիցե մի սխալ բանի հետ քո կյանքում։ Լինի դա մեղք, լինի իրավիճակ, որը տանջալի է, որը ասուր չի, որը դիվական է, որը մեղքի պես է։ Գիտեք, մենք ինքան հարմարվող ենք։ Մենք ինքան հարմարվող ենք, որտեղ մեր մարմինը շատ շուտ է հարմարվում։ Ես մի օր հիշում եմ, երբ որ Հիսուսին չէի ճանաչում, ծնողներս ասել էի, որ ես հարմարվող մարդ եմ, ում որ ձեր սիրտը աղջկարումով էլի, հավանի, ես հարմարվող մարդ եմ, ես շուտ լեզու կգտնեմ, պատկերացնում եք, հետո մեկ էլ հանկարծ Հիսուսին ճանաչեցի, և որ Հիսուսին ճանաչեցի, ընդունեցի, մեկ էլ հասկացա, ես ինչ վտանգավոր բան եմ արել, եկա ծնողս մոտ, ծնողներիս, ասի պապ ջան, մամ ջան, հիշում եք են, որ ձեզի իմ իշխանություն տվել էի ձեզ, որ դուք իմ համար աղջիկ ընտրեք, ասում են հա, ասի ես հետ եմ վերցնում, բախի, ասեցի ես կընտրեմ Աստծո սրտով մեկին իմ համար, հետո որ բերեմ ձեր առաջ դուք կհավանեք, ու այնքան հետաքրքիր է, փառք Աստծուն, ստացվեց, ես ամոթով չմնացի, որովհետև Աստծուն ապավենեցի, ասում է հնազանդվենք Աստծուն, հակառակվենք մեկ ուրիշ բանի, լսեք, երբ որ մենք Աստծո հետ համագործակցության թեմային ունենում, զարմանալի բաներ են սկսում կատարվել, Հակոբը շարունակում է, ասում է հնազանդվեք Աստծուն, հակառակվեք սատանային, երբ որ մենք ուզում ենք սատանային հակառակվենք կամ սատանային մենք չենք տեսում, իրավիճակների մասին է խոսքը, ու մեկ էլ տեսնում ես իրավիճակները չեն փոխվում, մի, այն որ ասում է, ոնց են ասում, մի հատ ժողովրդական խոսք կա, ջուր մի ծեծի, անիմաստ, հետ դարձի մի հատ տես, հնազանդություն նորմալ վիճակում է, որտև եթե անում ես, բան չի փոխվում, դադար տուր, Տեր ասում է, արի իմ մոտ, տես հնազանդությունը ինչ վիճակում է, նոր հետո այդ նույն բանարը, շատ ավելի արագաբան փոխվելու։ Չէ որ Աստված ուզում է ոչ թե մենք տարիներով ինչ-որ մի սխալի մեջ մնանք, բայց մենք կռիվներ ունենք ամեն մեկս։ Ու Տերը հետաքրքրված է, որ մենք հաղթենք այդ կռիվները։ Դա հոգու մարմնի կռիվներ են, սիրելիներս, մեկին պետք է հնազանդվենք, մեկին պետք է հակառակվենք, որպեսզի մեր մարմինը գլուխ չբարձրացնի ու մեզի կրակը չգցի, մենք պետք է հնազանդվենք Աստծուն, որ կարողանանք մարմնի վրա տիրապետենք։ Ուրեմն շարունակենք այս առաջին գլխում 10 խոսքը, որ կարդացի, շարունակենք 21 խոսքից։ Ասում է սրա համար ամեն աղետություն եւ չարության առավելություն, ասում է դեն գցեք ձեզանից, խոնարհությունով ընդունեցեք ձեր մեջ սերմված խոսքը, որ կարող է ձեր հոգիները ապրեցնել։ Ուր է տանում, ոչ թե արտաքինի վրա, տանում է քո ներսում, ինչ խոսք կա ցանված, դրա վրա կենտրոնացի, ում ունես քո ներսում, դրա վրա կենտրոնացի, այն ինչ որ դրսի հետ կապված բաներն դեն գցեք եւ այն ինչ որ քո ներսում ունեք, արժևորեք, փափագեք, փայփայեք, ինչպես գտնված մարգարիտ, որ կարողանանք դրան համաձայն գործեք, որովհետև ներսից դուզ բան պետք է բարձրանա, մեր ներսում կյանքի ջրորներ կան, նրանք պետք է բխեն գետի պես այս աշխարհի մեջ։ Ու հետո 22 խոսքում հետևյալն է ասում. բայց խոսքը անող եղեք եւ ոչ միայն լսողներ, ձեր անձերը խաբելով։ Վասնզի եթե մեկը միայն խոսքը լսող է եւ ոչ թե անող, նա նման է այն մարդուն, որ նայում է հայելու մեջ, ապշած, իրան սաղ տեսնում ամեն ինչը, հասկանում է ինչը պետքա դզի, բայց չի դզում, պարապա դառնում, թողում գնում է ու ոչ մի բան չի փոխվում։ Աստծո խոսքը ինքը մեզ համար այն հայելին է, որ ասում է ինչը պետքա փոխվի։ Ու գիտեք ամենաշատը թշնամին ինչի դեմ է գալիս, քո հնազանդության դեմ, Աստծո խոսքի նկատմամբ։ Մենք այսօր լսեցինք Նոյի մասին։ Գիտեք ինչն անձի զարմացնում, որ Նոյը
երբ որ Աստծո ասածին հնազանդվեց տապանը կառուցելու հարցում, գիտեք, Աստծո ասածին հնազանդվեց, նա ուղիղ 120 տարի մոտարապես գնաց, կառուցելով, հենված լինելով այդ մի խոսքի վրա, որովհետև գրված չի, որ այդ ընթացքում Աստված նորից իրան խոսք ասե, գրված չի այդ ընթացքում Աստված եկել է իրան դուխ տվե, գրված չի, որ եկել Աստված իրան քաջալերել է, նա ասել է դու պետք է սարքես, ինքն էլ հնազանդվել է։ Այդ ամբողջ ժամանակաշրջանում, որ ինքը կառուցել է, ինչ ասես, որ շրջապատից չի եկել իր դեմ, բայց ինքը շրջապատի գերին չի դարձել, նա շարունակել է հնազանդ մնալ իր լսած խոսքին։ Այն խոսքը, որ սերմվել է իր ներսում, նա հնազանդի պես շարունակել է գործել։ Սիրելիներ, ուզում եմ, որ այսօր դուք ուշադիր ելնեք, դուք ում ձայնին եք տեղ տալու ձեր ներսում, հասարակության ամբողջի ձայնին, թե թույլ եք տալու, որ Աստծո ձայնը ձեր մեջ ավելի բարձր հնչի, որ ձեր անելիքը մի ակնթարթ էլ չկանգնի։ Սիրելիներ, մեր ակնթարթը, մեր անելիքը կանգնում է, գիտեք երբ որ մենք թողած Աստծո ձայնին լսելուն լսում ենք այս աշխարհի ձայնին, քո մոտ չի ստացվի, ինչ ես մտածում քո մասին, դու ով ես, որ կարողանաս ինչ որ բաներ անես։ Հալովդ գնա։ Այս բոլոր մարդկայիններ մի խառնեք Աստծո բաներին, որտեղ Աստված անհնարինն է հնարավոր է դարձնում։ Ու վերջի ինքը ասում է ոսկի ու արծաթի տերն է, ինքը ամեն ինչի տերն է։ Մեր մարդկային ասույթները դա մենակ մեզ ինչ որ հիշողություն են տալիս, բայց Աստծո ուզած էդի չի։ Աստծո ուզած ուզում է, որ դու չնայես մարդկային ազդեցությանը, այլ նայես իր ասածին, որ դու քո գործունեության մեջ չկանգնես։ Գիտեք, դուրս գալիս է, որ Նոյը չկանգնեց իր գործունեության մեջ։ Նա հնազանդ եղավ։ Իսկ հնազանդություն պայմանավորված էր գործողությունով։ Նա չասեց, որ Աստված ինձ մենակ սես բան ասե, նա անում էր ինչ որ ասելա, դա հնազանդության բանալին է, հնազանդությունը դա ուղակի կարգավիճակ չի, դա գործունեություն է, որը խոսում է, որ դու հավատարիմ ես ինչ որ մեկի ասածին ու դու չես նայում աջ ու ձախ, շարունակում ես անել։ Էսի շատ կարևոր պահ էր ամեն ասելու։ Լավ, Տերը օրհնի, շարունակենք առաջ եթալ։ Գիտեք, երբ որ դրանից հետո մենք նայում ենք մեկ ուրիշին, տեսնենք Աբրահամին։ Աբրահամը գիտեք ինչ եղավ, նա մի օր ինքան նեղված էր, Ծննդոց 15-ում է գրված, շատ նեղված էր, ու Տերը իրան այցելություն արեց, ասեց Աբրահամ, մի հատ հələ վրանիցը դուս արի, վրանը էդի հաճախակի մեր խնդիրներն է, որի մեջ մենք նստած ենք, մենք ոնց խոսում ենք, ոնց մտածում ենք, մենակ մեր խնդիրներն ենք տեսնում։ Տերը ասում է մի հատ դուս արի քո վրանից, քո խնդիրների վրանից դուս արի։ Գիտեք ինքը նստած իր խնդիրների մեջ 15-րդ գլխում կարաս կարդաս, ու ինքը մենակ մտածում էր, Աստված իրան ասում է՝ մի վախեցի, ես քո հետ եմ, բայց ինքը ասում է ես sense խնդիրներ ունեմ։ Ինքը ասում է ես քո հետ եմ։ Ինքը ասում է ես sense խնդիրներ ունեմ։ Ասում է լավ, դուս արի քո վրանից։ Հենց ինքը իր վրանից դուս է գալի, ասում է մի հատ նայ երկինք, նա հեռանկար է տալիս։ Եվ որ այդ հեռանկարը տալիս է, գիտեք դրանից հետո ուղիղ 25 տարի անցնում, նա հնազանդ է մնում այդ երկնային բանին, իր բերած մի հատ տրտունջ չի բարձրանում, նա չի կասկածում, որ ինչ որ Տերը ասեց, որ կկատարվի, նա ասեց 25 տարի հավատարիմ մարդու պես գնում է, իր բերանը չտալով, հավատարիմ համարելով նրան, սա հնազանդություն է, Եվ որ քո բերանը հանկարծ երկու խոսակցություն ունի, մեկ գեշ խոսքեր, մեկ քո խնդիրների մասին է խոսում, մեկ Աստծո ուզածների մասին է խոսում, սա ճիշտ չի։ Դու պետք է մի բան խոսես։ Աբրահամը դրանից հետո էլ երբեք չխոսեց, որ որդի չունի։ Նա երբեք իր պրոբլեմի մասին չխոսեց։ Ուղիղ 25 տա, սա հնազանդություն է կոչվում։ Նա գործողությամբ էր էդի ապացուցում, դա ուղղակի խոսք չէր, որ ինքը ասեր, նա ուղղակի արեց, որովհետև շատ խոսացողներ կան, բայց քիչ անողներ կան, սիրելիներ, Տերը ուզում է շատ անողներ բարձրացնի, որտեղ մենք կարանք բոլորս խոսացող լինենք, բայց շատ քիչ անողներ լինենք, որովհետև հնազանդություն աստեղ մեզանից ակնկալում Տերը, եկեք ուշադրություն դարձնենք, գիտեք, երբ որ ժողովուրդը մոռացել էր, Ինչի մասին էր մոռացել, որ իրանք Աստված ունեն, այդ Աստվածը գիտեք այնքան ռեալ բաներ էր արի իրանց համար, ժողովուրդը ուղղակի մոռացել էր, ու մեկ էլ Դավիթը հլնում է մի օր հասնում է այդ կռվի դաշտը, որովհետև պանիր պետք է տաներ իր աղբերների համար, համ էլ հալքեև իմանար իր աղբերների մասին, որովհետև այդպես էր պատվերը, երբ որ գալիս այնտեղ
ու ինքը դու գիտեք պատմությունը, ինքը Գողիաթին վերցնում է ու վայրագցում, Աստծո նախանձավորության պատճառով։ Ինչու՞, որովհետև մարդիկ լսել են այդ ամբոխի ձայնը, այդ հսկայի ձայնը։ Դա ամբոխ էր, դա այս աշխարհի ամբոխի ձայնն է, որ երբեմն հսկայի պես դուրս է գալի մեր դեմ։ Դուք պատկերացեք, ուխտի մարդիկ, ուխտի ժողովուրդը լսել են այդ հսկայի ձայնը, պարալիզացվել էին, մոռացել էին, թե իրանք ում են պատկանում։ Ու մեկ էլ Դավիթը գալիս է, որ ինքը մեկ ուրիշի ձայնի հետ գործ ուներ, ու հանկարծ տապալում է այդ հսկային։ Տերը թողի ձև տապալի քո հնազանդության միջոցով նմանատիպ հսկաներին։ Կապ չունի իրանք ինչ տեսք ունեն։ Սիրելիներ, ուզում եմ այսօր վերցնեք այս բանը։ Երբ որ Դավիթ եկավ, նա չտրվեց այդ նույն խոսակցության ձայնի, որ ժողովուրդն էր տրվել։ Նա եկավ ու ասեց իմ Աստծո անունով ես հակառակ եմ գնում։ Ինչու՞, որովհետև նա որոշում կայացրեց, որ ոչ թե տրվի իր լսածի ձայնին, այլ տրվի այն մեկին, ով որ իրան արդեն ասել ով է ինքը։ Եթե ինքը ասում է ով է ինքը, տրվի սրան, տրվեք, որ իրավիճակ փոխվի։ Լսեք, երբ որ դուք չեք հնազանդվում Աստծուն, իրավիճակները չեն փոխվելու, մենք մնալու ենք նույն վիճակի մեջ։ Մենք հարմարվող ժողովուրդ ենք, բայց այսօր ես կոչ եմ անում, որ դուք ձեր հարմարվող հասկացողություն հետ վերցնեք։ Ձեր իշխանությունը հետ վերցնեք, չտաք այս աշխարհի քմահաճույքին։ Հետ վերցեք ձեր իշխանությունը, հետ վերցեք ձեր ընտրությունը, մի տվեք այս աշխարհի ցանկություններին, մի տվեք այս աշխարհի կամայականությանը։ Դուք հետ վերցրեք ձեր ցանկությունը, հետ վերցրեք ձեր իշխանությունը, որ հակազդեք իրավիճակներին, դա կարող ուժեղ փոփոխություն բերի։ Գիտեք, երբ որ մենք այս պատմությունները նայում ենք, մի զարմանալի պատմություն, մի տանփրկության պատմություն, դուք բոլորը լավ գիտեք, երբ որ մի որբևայրիկին, որ երկու երեխա ուներ, պարտքատերն էլ եկել էր պարտքերի դիմաց ուզում էր երեխեքին տաներ։ Դուք գիտեք, էդի գրված է 4 թագավորաց 4 գլխում։ Ինչն է իմ դուրը գալիս, որ այս կինը եկավ այդ Եղիսեի մարգարեի մոտ, նրան ասեց ինչ անեմ, սենց է իրավիճակը։ Գիտեք, մարգարեն ինչ լավ է, որ չնստավ հետը լաց եղավ։ Մարգարեն ասեց ինչ անեմ քո համար։ Եթե այսօր Աստված ասի քեզ ինչ ես ուզում, որ ես անեմ քո համար, դու ունես իրան ասելու ինչ որ մի բան։ Ու գիտեք, երբ որ այս մարգարեն իրան ասեց ինչ անի, ասում է ինչ ունես, ասում է յուղ ունեմ, ասում է կեթաս էս բան կանես, էս բան կանես, էս բան կանես։ Գիտեք, այսօր մարդիկ ուզում են հրաշք առանց հնազանդության։ Դենց չի լինում։ Երկնքի հրաշքները հնազանդության հողի վրա են ակտիվանում թե ծառայողի միջոցով եւ թե ընդունողների միջոցով, որտեւ երբ որ այս կինը գնաց իր տուն, գիտեք ինչ արեց, ինքը արեց ուղիղ այնպես ինչպես իրան պատվիրած էր։ Նա հնազանդվավ մարգարեի ասածին, եկավ տուն, արեց ուղիղ այնպես ինչպես իրան պատվիրել էր, ոչ ավել, ոչ պակաս։ Գիտեք, ինքան լուրջ է, որ մենք հանկարծ ավելացնում ենք, հանկարծ պակասեցնում ենք։ Մերը չպետք է խառնենք Աստծո ուզածին։ Էսի խանգարում է ինձ ու քեզ հաջողվել։ Քո կարծիքը կամ քո տրամաբանությունը կամ քո դատողությունը մի խառնի Աստծո ուզածին։ Դա տորմուզ է անում։ Ինչու, որովհետև դու քո դատողությունը իր ասածից բարձր ես դնելու։ Էդի այդպես է գործում։ Մինչև դու չհրաժարվես քոնից, Իրանը ո՞նց կատարվի։ Մենք պետք է ստե իմանանք, Հիսուսը ինչա չուներ լավ դատողություն, դու մեր բոլորից լավ ուներ դատողություն, բայց ինքը ասում է, ես չեմ եկել իմ դատողությունը անեմ։ Ես եկել եմ ինձ ուղարկողի ուզածը անեմ։ Հնազանդության մակարդակ եմ ասում ձեզ։ Ու գիտեք, երբ որ այս կինը արեց, հրաշքը տեսավ։ Շատերը հրաշք են տեսնում, բայց հարցը չի լուծվում։ Ինչու՞, որտեղ հնազանդությունը ինքը զարգանալու process ունի։ Հրաշքով չես բրծնի։ Դու պետք է իմաստություն ունենաս եւ հնազանդվես այդ իմաստությանը, որտեղ հնազանդությունը ինքը քեզ բերում է իմաստության հետ համագործակցության։ Ու գիտեք, այս կինը հետո գալիս է հրաշք ունեցած մարդ, որ այդ հրաշքը տեսել է աչքերի առաջ։ Գալիս է մարգարեի մոտ ասում է, ինչ ասեցիր արեցի, հրաշքը կատարվել, բայց ես հիմա ինչ անեմ։ Ու տեղ գալիս Աստված այն իմաստությունը ինչ անի, ասում է ծախի, պարտքը տուր, մնացածով էլ դու ապրի ու քո երեխեքը։ Ու այս կինը տենց էլ անում է։ Տեսեք, մի մակարդակից գնաց մի նոր մակարդակ։ Հնազանդություն սենց է։ Հնազանդությունը քեզ բերում է մի նոր ճոխության մեջ, որ երբեք դու չլինես տանջանքի կամ կողոպուտի կամ վնասի մթնոլորտի մեջ։ Այն ձև չի, որ մենք նեղություն չենք ունենա։ Դավիթ այնքան լավ բան ասում է ես մահվան շուքի ձորով անցնեմ, չար բանից չեմ վախենա։ Ինչու՞։ Որովհետև ասում է այս սարսափելի իրականությունը գերազանցող իրականություն կա։ Ու դա քո խոսքն է, դա քո իշխանությունն է,
Դրա համար ես չեմ վախենա։ Ինչու՞, որովհետև քո խոսքը ու քո իրականությունը գերազանցում է սարսափելի իրականություն, որ իմ շուրջն է։ Ու նա բարձրանում է։ Մենք կանչված չենք մեր սարսափի երգերը երգելու, մենք կանչված ենք մեր Տիրոջ փառքը երգելու, որը մեր իրավիճակների մեջ մեզի օգնություն ա բերում։ Տեսեք, այս բոլոր բաները, որ ասում ենք, մենք հնազանդության հետ կապված հարցեր են։ Երբ որ նրանք հնազանդվում էին, դուրս էին գալիս իրավիճակներից։ Երբ որ հնազանդվում էին Աստծո ասածներին, նրանք փոփոխություն էին վերապրում։ Սաղմոսների մեջ մենք կարդում ենք մի հետաքրքիր խոսք, կուզենամ, որ սրան ուշադրություն դարձնենք։ Սիրելիներ, տեսեք, երբ որ ասում են ոնց հնազանդվենք, Աստծո խոսքը սենց ասում, որ ասում է Աստծուն հնազանդվեք, սատանային հակառակվեք, եւ սատանան պետք է հեռանա ձեզանից։ Անկեղծ ասեմ ձեզ, սա շատ փիլիսոփայական է հնչում, որովհետեւ էսի մի քիչ абստրակտ հասկացողություն է այս խոսքը, որովհետեւ Աստծուն մենք չենք տեսնում, որ հնազանդվենք, սատանին էլ չենք տեսնում, որ հակառակվենք։ Այդ դեպքում հարց է ծնվում, մենք ոնց պետք է այս բանը անենք։ Երբ ես դու Աստծուն տեսե, որ հəl մի հատ էլ հնազանդվես։ Իսկ երբ ես դու սատանային տեսնե, ինքը մեկն է, ինքը հազարը չի, որ հազարին հանդիպի։ Սատանան մի հոգի է։ Այդ նշանակում է, որ ամեն ժամանակ չի, որ դու սատանայի հետ հանդիպում կարաս ունենաս։ Ուզում եմ, որ դուք հստակ իմանաք, մենք ոչ այն մեկին ենք տեսնում, ոչ այն մեկին ենք տեսնում։ Ու արդյունքը խոսքն է, ասում է հնազանդվեք Աստծուն, հակառակվեք սատանային։ Ու մի հատ մեծ հարց է բարձրանում, դա ո՞նց է լինում։ Դա ո՞նց է լինում։ Լսեք, երբ որ Աստծուն մենք չենք տեսնում, բայց իր ասած խոսքը եկել է հասել է մեզ, ու երբ որ դու խոսքին հնազանդվում ես, դա հավասար է, որ դու Աստծուն ես հնազանդվում։ Դրա համար երբ որ դու խոսքը մի կողմ շպրտելով ասում ես ես Աստծուն հնազանդ եմ, դու խաբում ես քեզ։ Չխաբնվեք, խնդրում եմ։ Դուք պետք է իմանաք, Աստծուն հնազանդությունը պայմանավորված է խոսքի հետ։ Երբ որ դու խոսքը լսում ես, կատարում ես, նշանակում է դու Աստծուն հնազանդ ես։ Այդ դեպքում դու կարաս հակազդես ամեն մի իրավիճակ, որի հետևում սատանան է կանգնած։ Այդ դեպքում ինքը հեռանալու է, ինչու որովհետև այդ իրավիճակն է հեռանում քեզանից։ Լսեք, եսի մեր ուժեղ զենքերից մեկն է։ Ուրեմն, կա երկու վիճակ։ Հեսա կկարդանք Սաղմոսի մեջ մի կարևոր խոսք։ Հովհաննեսի 10:10-ում մենք կարդում ենք հետևյալը։ Ասում է գողը չի գալիս, բայց միայն որ գողանա եւ սպանե եւ կորցնե, ես եկա որ կյանք ունենաք եւ առավելին ունենաք։ Հիսուսը երկու կարգավիճակ է ցույց տալիս։ Այս միտեղ ցույց է տալիս, որ ես կյանք ունեմ ու առավելին ունեմ, այս միտեղ ցույց է տալիս գողի ցանկությունը, գողություն, կողոպուտ, կործանում։ Ու երբ որ ինքը էսի ասում է այդ լսարանին, ինքը ինչ ակնկալում այդ մարդկանցից, որ մարդիկ կանգնեն կյանքի կողը եւ մարդիկ հակազդեն գողությանը։ Ճիշտ է։ Տրամաբանական բան է։ Եթե ես ու դու կյանքին չենք հնազանդվում, նշանակում է մենք հարմարվում ենք մահվան հետ։ Հարմարվում ենք կողոպուտի հետ, հարմարվում ենք կործանումի հետ։ Եթե ես կյանքի ու առավելի հետ գործ ունեմ, ապա ես հակազդում եմ այն իրավիճակ, որի հետ մահա բերում։ Լսեք, էսի մեր ուժեղ զենքերից է։ Եթե ես կյանքին չհնազանդվեմ, ես խեղճանալու եմ այդ վախի առաջ մահվան։ Ես խեղճանալու եմ այդ կողոպուտի առաջ։ Ես խեղճանալու եմ այդ կործանման առաջ։ Իսկ Տեր ինքը ասում է, ես եմ կյանքը։ Հիմա այդ կյանքը իմ մեջ է, եթե ես այդ կյանքին չեմ հնազանդվում, ես խեղճ եմ ման գալիս, իմ ներսում տանջանք է սկսում առաջանալ, դրսի ճնշումը, գերազանցումը իմ մեջ եղած կյանքի իրականությանը, ինչու, որտեվ իմ միտքը գնում է այդ ճնշման հնազանդության մեջ, ոչ թե էթում է Քրիստոսի կյանքին հնազանդության մեջ։ Եկեք այս բանը զանազանենք, նայեք, երբ որ դուք կյանքին հնազանդվում եք, դուք հակառակվելու եք ամեն մի վախ արտաքին աշխարհից գալացող։ Էսի չի նշանակում, որ մենք անմիտ կլնենք, իմաստուն չենք լինի։ Էսի նշանակում է, որ նա որ քո մեջ ավելի մեծ է, քան նա որ այս աշխարհում է։ Ու դու դրա հետ պետք է հաշվի նստես։ Մենք կարանք էսի շաբլոնի պես էլ օգտագործենք։ Շատ քրիստոնյանը շաբլոն են արդեն սարքե։ Գիտեմ, բայց կյանքը չի փոխվում։ Այդ ձև չպետք է լինի։ Եթե դու գիտես, որ ինքը ավելի մեծ է, որ քո մեջ է, քան նա որ այս աշխարհում է, ապա հակազդի են երևույթին, որ քեզ ուզում է խեղճացնի։ Մի հարմարվի, հակազդի։ Գիտեք, մի լավ պատմություն ենք մենք կարդում հենց բանի մեջ, Գործ առաքելոց 16-րդ գլխում։ Երբ որ Պողոսին ու Շիղային բռնեցին, ծեծեցին հրապարակավ ու բերեցին գցեցին բանտի մեջ, հետո բանտապետը փրկվավ, ու երբ որ իրանց ուզեցան արձակեն, այս Պողոսը կանգնավ, ասեց չհասկացա,
հրապարակային մեզի ծեծել եք, ուզում եք թաքուն արձակեք, չի լինի տես բան, ուրեն պետք է հրապարակային էլ մեզի, են որ ասում են ներողամտությամբ արձակեք։ Ինք էսի որ ասում են, այդ մարդիկ խառնում են իրար, ինչի, որովհետև դուք ռոմեացի քաղաքացի եք ծեծե, իսկ դա մահապատժին հավասար թեմա էր արդեն։ Ու պատկերացնում եք, այս մարդը ինչից է օգտվում, իր իրավունքներից է օգտվում, թե ինքը ինչ կարողության տեր մեկն է։ Եթե մենք չհնազանդվենք այն ինչ որ մենք Աստծո մեջ ունենք, մենք կխեղճանանք այն ամեն ինչի առաջ, ինչ որ մեր դեմ գալիս է։ Չենք հակազդի, հարմարվենք։ Երբ որ ես հարմարվում եմ, ես փոփոխություն չեմ բերում, բայց երբ որ ես հնազանդվում եմ, ես փոփոխություն բերող մարդ եմ դառնում։ Սիրելիներ, եկեք ուշադրություն դարձնենք Սաղմոս 35-ը։ 27-28 խոսքերում մենք կարդում ենք հետևյալ խոսքերը։ Հավատում եմ դուք բռնում եք այս կարևոր ուղղությունը, ինչ որ ես խոսում եմ, որ ավելի արագ լինենք լսելու մեջ եւ դանդաղ լինենք խոսելու մեջ, որովհետեւ այսօր տեղերը փոխվել են։ Մարդիկ ավելի շատ խոսում են, բայց ավելի քիչ հնազանդվում են։ Գիտեք, եթե դու չճաշակես այն քո լսած խոսքը, քո խոսալը էժանանում է, քեզ չեն լսելու։ Քո խոսալը սկսում է արժեք ստանալ, երբ որ քո լսածի հետ ես գործում։ Քո խոսքը ազդեցիկ է դառնում, երբ որ դու քո լսածի հետ ես գործում։ Քո խոսքը չպետք է առանց հնազանդության արձակվի։ Հնազանդություն գործողություն է, իսկ խոսքը պետք է կյանք բերի։ Իսկ եթե իմ խոսքը կյանք չի բերում, ես այդում եմ իմ հնազանդության դաշտը։ Տեր ջան, խնդրում եմ օգնի, որ ես հնազանդվեմ քո ասածներին։ Եթե իմ խոսքը մարդու կյանքը չի փոխում, ես գալիս եմ իմ ածուկ տեղը։ Ես գալիս եմ հնազանդության ոլորտը։ Ես գալիս եմ այստեղի հետ աշխատեմ, ինչու, որովհետև եթե իմ խոսքը չի հասնում նպատակին, կամ մի հատ լավ բան էլ ասեմ ձեզ, ասում ես ամբողջ աշխարհը Աստծո որդիների հայտնությանն է սպասում։ Սիրելիներ, պատկերացեք, ես սենց եմ աղոթքանում, ասում Տեր ջան, եթե իմ շրջապատի մարդիկ ինձ ճանաչող մարդիկ չեն իմանում, որ ես Աստծո որդի եմ, ես այդքան խոսում եմ, ասում եմ ու իրանք հələ չեն հասկանում, իրանք չեն ընկալում, որ ես Աստծո որդի եմ, ուրեմն ես հələ իմ որդիական դիրքի մեջ ինձ լավ չեմ պահում։ Ես կենտրոնացած չեմ իմ որդիական դիրքի վրա։ Ես կենտրոնացած եմ իմ սովորական իմ հեղինակության վրա, որ ունեմ այս աշխարհում։ Տեր, խնդրում եմ փոխի իմ սիրտը։ Ես ուզում եմ, որ մարդ հնձի տեսնի, հասկանա, որ Աստծո որդու է հանդիպե։ Ես ուզում եմ, որ երբ որ մարդ իմ հետ հանդիպի, գիտակցի, որ Աստծո որդու է հանդիպե, որ սա իր համար հայտնության պես լինի, որ ինքը Աստծո որդու է հանդիպե, որովհետև ասում է, ողջ ստեղծագործությունը Աստծո որդիների հայտնությունն է ակնկալում։ Մենք ստե բոլորս Աստծո որդիներ ենք մեծ մասս։ Եթե նոր մարդիկ կան դեռ Հիսուսին չունեն, հավատում եմ կունենան, բայց եկեք ուշադրություն դարձնենք։ Երբ որ դուք եթում եք այս աշխարհ, մարդիկ պետքա տեսնեն, որ դուք Աստծո որդի եք։ Նրանք այդ հայտնությանն են ակնկալում, բայց այդ հայտնությունը չի ակտիվանում, եթե մենք չենք հնազանդվում մեր ով լինելուն։ Մենք հələ հնազանդում ենք մեր ինչ կարողությանը, որ ունենք ստես աշխարհում։ Եթե մենք հնազանդվենք մեր ով լինելուն, որ ունենք իր մեջ, ապա դա իր ազդեցությունը կբերի։ Սա կարևոր է։ Սիրելիներ, ուզում եմ, որ այս խոսքը նայենք։ 35-27-28 խոսքերը ասում է, թող ցնծան եւ ուրախ լինեն նրանք, որ հավանում են իմ արդարությանը։ Դավիթ թագավորը Սաղմոսը բարձրացնելով կարևոր բանի վրա է ուշադրություն գրավում։ Ով է հավանում Աստծո արդարությանը։ Իրապես հավանում եք Աստծո արդարությանը։ Աստծո արդարությունը մեզ իրականում մահից է բրգե։ Որտև դա Հիսուսի վրա տարածվեց։ 35-27-28 խոսքերը, ռուսերենում 34-ն է։ Ասում է, թող ցնծան եւ ուրախ լինեն նրանք, որ հավանում են իմ արդարությանը։ Հետո ասում է, եւ միշտ ասեն։ Թող բոլոր ասեն, միշտ ասեն։ Չեն ասում երբեմն, ասեք միշտ։ Ոչ երբեմն, որ ժամանակ առ ժամանակ։ Ասում է միշտ, միշտ ասեն, միշտ ասեն։ Բոլորդ բարձր ասեք, միշտ ասեն։ Ինչ ասեն, որ Աստված փառավորվի։ Ովքեր հավանում են Աստծուն, թող միշտ ասեն, որ Աստված փառավորվի։ Ինչու՞։ Մյուս ինչուն եմ ուզում որ տեսնեք։ Ասում է, որ կամենում է իր ծառաների խաղաղությունը։ Սիրելիներ, տեսեք, Աստված կամենում է մեր խաղաղությունը։ Հիմա կամ ես հնազանդվում եմ խաղաղությանը, կամ ես անհանգիստ եմ ման գալի։ Եթե ես խաղաղությանը հնազանդվում եմ, դա Աստծո կամքն է իմ համար, ապա ես ամեն անհանգստությանը, որ գալիս է ինձի լարված պահելու համար, ես հակազդում եմ։
Սիրելիներ, խնդրում եմ, ուշադիր եղեք այս պահին։ Եթե դու խաղության հնազանդվում ես, ապա հակազդելու ես ամեն մի բան, որ ուզում է քո ներքնաշխարհը ալեկոծի։ Բայց երբ որ դու ներքնաշխարհիդ ալեկոծությանն ես տրվում, դու ստեղ հարց ունես, չես հնազանդվում խաղաղությանը։ Ասում են նա կամենում է իր ծառաների խաղաղությունը։ Նա կամենում է իր ծառաների խաղաղությունը։ Ռուսերեն գրված ասում են նա կամենում է իր ծառաների բարիքը։ Անգլերեն գրված ասում են նա կամենում է իր ծառաների բարգավաճումը։ Հիմա ես կանգնում եմ ընտրության առաջ, ում հնազանդվեմ։ Հնազանդվեմ անհանգստությանը, թե հնազանդվեմ նրան, ով կամենում է իմ խաղաղությունը։ Եթե ես չեմ հնազանդվում իր կամքին այս հարցում, ես չեմ հակազդելու, ես հարմարվում եմ։ Գիտեք, մենք շուտ ենք հարմարվում իրավիճակներին, ու երբ որ հերթը հասնում է, որ պետք է ինչ-որ մի գործողություն ցուցաբերենք, արդեն հարմարված մարդկանց ես հանդիպում, տեսնում ես, որ չես կարողանում իրան մղես մի գործողության, որտեղ արդեն հարմարվել է։ Դրա համար պետք է ետ դառնանք դեպի Աստծո մոտ։ Ետ պետք է դառնաս, որ չհարմարվես։ Դու ետ պետք է գաս Աստծուն, որ չհարմարվես այդ վիճակին։ Պետք է ետ վերադառնանք։ Էսի շատ կարևոր է։ Ու ասում եմ, իմ լեզուն թող պատմի քո արդարությունը եւ ամեն օր քո գովասանքը, որտեղ դու արժանի ես։ Ուշադրություն դարձնենք։ Մենք սրա մասին շատ խոսացել ենք, բայց էլի տեղին է խոսալը։ Առաջի Թեսաղոնիկեցիս 5:18-19 խոսքեր ասում է ամեն ինչում գոհություն հայտնեք, որտեղ դա է Աստծո կամքը Քրիստոսով ձեզ համար։ Ու մեկ էլ sense հարց է բարձանում։ Հիմա ով կհնազանդվի սրան։ Գիտեք ինչքան բայց է գալիս, երբ որ այս խոսքը հանկարծ ես մի քիչ ռիսկով համարցակ ուզում եմ բարձրաձայնեմ։ Ու գիտեք ումից եմ այդ բայցերը լսում։ Աստծո զավակներից։ Աստծո զավակները, որ պետք է ասեն այո եւ ամեն, նրանք գիտեք ինչ են ասում, բայց, գիտեք ամեն մի քո ասած բայցը, գիտեք ինչի մասին է խոսում, որ դու խոսքի հետ չես աշխատում։ Երբ որ դու խոսքի հետ աշխատես, կասես ամեն։ Գիտեք, երբ որ Հեսուն այսօր առավոտը կարդում են ինքան կպավ սրտից։ Հեսուն եկավ մի 3 ցեղի մոտ, այսինքն 2.5 ցեղի մոտ, առաջի գլխում է գրված, կարող եք կարդալ։ Ինքը եկավ այդ մարդկանց ասեց, այդ ղեկավարները սենց ասեց։ Ասեց, դուք հիշում եք, որ Մովսեսին ինչ խոստմունք եք տվել։ Բասում են ինչ խոստմունք։ Այն որ դուք խոստացաք, որ դուք այս տարածքում արդեն հանգիստ կգտնեք, բայց ձեր մյուս բոլոր 9.5 ցեղերը գնալու են ուրիշ տարածքում հանգիստ գտնեն։ Ու դուք Մովսեսին խոսք եք տվել, որ դուք կգաք կպատերազմեք, մինչև ձեր բոլոր եղբայրները տեղ գտնեն, տարածքները գտնեն։ Հիշում եք։ Նրանք ասում են, այո, հիշում ենք։ Ասում են, հիմա ո՞նց եք անելու, այդ խոսքը պահելու եք, ասելա ոնց որ Մովսեսին ենք խոստացել, այդպես քեզ ենք խոստանում։ Անպայման պահելու ենք։ Ու եթե մեկը քո խոսքը չլսի, մահապարտ ալնելու, սպանելու ենք իրան։ Դուք պատկերացնում եք։ Մենք կարծում ենք այս բաները այնքան sense մակերեսային, բայց նրանք շատ լուրջ բաներ են ասում։ Նրանք ասում են, մեկը եթե չնազանդվի քո ասածներին, ոնց որ Մովսեսի հետ ենք եղել, ոնց որ Աստված Մովսեսի հետ էր, թող մենակ իմանանք, որ Աստված քո հետ է, մենք էլ քո հետ ենք, քո խոսքի հետ ենք, ոնց որ ասես, այտենց կլնենք։ Ու հետո մեկ էլ գիտեք ինչն է հետաքրքիր, որ իրանք ասում են մենք քո խոսքի հետ ենք կլնելու մինչև վերջ։ Ոնց որ Մովսեսի հետ ենք եղել, այսպես քո հետ կլնենք։ Հետո դրանից հետո գիտեք ինչ է կատարվում։ Այս մարդիկ եթում են պատերազմի։ Իրանց եղբայրների ցեղերի համար, որ նրանք տարածքներ գրավեն։ Ու նրանք հնազանդվում են իրանց տված խոստմունքին, որ տվել են։ Ու նրանք գնում են կռիվ են տալի, որ իրանց բոլոր եղբայրները տարածքներ գտնեն, իրանց հանգստի տարածքներ վերցնեն։ Ու մեկ էլ մի հատ միտք է գալի իմ ներսը։ Դրանցից ախր շատերը կարող է եւ հետել չգան, Բայց իրանց հնազանդությունը ոսկուց էլ արժեքավոր է, իրանց սեփական կամքից էլ արժեքավոր է, նրանց հնազանդությունը իրանց սեփական կոմֆորտից էլ կարևոր է։ Ու ես մեկ էլ մի բան ոնց որ տեսնեի, որ այդ մարդիկ, որ Հեսուին խոսք են տալի, որ մենք քո հետ ենք կլնելու ու մինչև վերջ, եթե մեզանից մեկը չհնազանդվի քո խոսքին, նրանք կսպանենք, ու նրանք հլնում են, հնազանդվում են, գնում են, ու մեկ էլ հանկարծ տեսարան եմ տեսնում, որ այդ մարդիկ ընդեղ նահատակվում են իրանց աղբերների բարեկեցության համար։ Ու իրանց տարածքներն որբևարի որբեր են թողում, որոշները, չեմ ասում բոլորը, բայց որոշները։ Ու այն մյուսները պետք է հոգ տանեն նրանց համար։
Ինչ հիասքանչ հնազանդության ակտեր ենք մենք բացահայտում։ Սիրելիներ, ասում եմ ամեն ինչում գոհություն հայտնեք, ամեն ինչում։ Չի ասում այս բանում գոհություն հայտնեք, այս բանում էլ մի քիչ տրտունջ հայտնեք, այս բանում բողոք հայտնեք, այս բանում մի քիչ էլ քննադատություն։ Ասում եմ ամեն բանում գոհություն հայտնեք։ Ինչի՞ է այսի մեր համար կարևոր, որտեղ ասում եմ սա Աստծո կամքն է։ Հիմա ինչ որ մեկը կհնազանդվի սրան, երբ որ դուք հնազանդվում եք Աստծո ասածին, նայեք ինչ ասում 19 խոսքը։ Փաստորեն, երբ որ ես ու դու հնազանդվում ենք եւ գոհանում ենք, քանի որ դա Աստծո կամքն է, Հիսուսի Քրիստոսի ձեռով մեզ համար բացված, ասում է, այդ դեպքում մենք Սուրբ Հոգու զորությունը չենք հանգցնում։ Սուրբ Հոգու զորությունը հանգում է անհնազանդության պատճառով եւ ոչ թե հնազանդության պատճառով։ Լսեք, երբ որ անհնազանդություն կա, ինքը Սուրբ Հոգուն հանգցնում է, իսկ հանգցնել բառը դա զորության հետ կապված հարց է։ Երբ որ ես չեմ հնազանդվում Աստծո ասածին, ես այդ դեպքում վտանգի տակ եմ դնում Աստծո զորության դրսևորում իմ կյանքի միջոցով։ Պետք չի սենց լինի։ Տեր ասում է ամեն բանի մեջ գոհացող եք, երբ որ մենք հնազանդվում ենք, ինչ որ զորավոր բան տեղի ունենում։ Մի հատված եմ ուզում կարդամ ձեզ համար։ Մատթեոսի 20-րդ գլխում 30-ից 34 խոսքերը մենք կարդում ենք հետևյալ պատմությունը։ Այստեղ երկու կույրի բժշկության մասին է գրված։ Երկու կույր մարդիկ ճամփի վրա նստած էին, փող էին մուրում, ու մեկ էլ հանկարծ լսեցին, որ Հիսուսը անցնում է այդ տեղով։ Հենց իրանք լսեցին Հիսուսի մասին, նրանք միացրեցին իրանց աղաղակը։ Հենց լսեցին Հիսուսի մասին, միացրեցին իրանց աղաղակը։ Աղաղակը դա աղոթքի մասին է։ Երբ որ դու լսում ես Հիսուսի մասին, խնդրում եմ լուր մի մնա։ Երբ որ դու լսում ես Հիսուսի մասին, միացրու քո աղաղակը, այն հարցերի համար, որտեղ պետքա փոփոխություն գա։ Միացրու, նրանք խնդիր ունեին, նրանք մուրած կանային, նրանք նստած էին ճամփի վրա։ Այդ ձև կույր մեծացել են, նստած են, ասես թե արդեն հարմարվել են իրանց իրավիճակների հետ։ Ասես թե արդեն վсё, այս էլ մեր բախտն է, այս էլ մեր ճակատագիրն է։ Ու նրանք կույր նստած են, հանկարծ, թող ամեն ասին հանկարծ։ Նրանք լսում են Հիսուսի մասին ու կարդում եմ այդ հատվածը, ասում այս երկու կույրը այն ճանապարհի վրա նստած էին, երբ որ լսեցին, թե Հիսուսն է անց կենում, աղաղակեցին եւ ասեցին. «Ողորմիր մեզ Տեր Դավթի որդի», աղոթքի տեսակը։ Երբ որ դու Հիսուսի մասին լսում ես ու քո սիրտը չի արթնանում աղոթքի համար, ուրեմն դու պարապ լսող ես, լսեցիր, անցար գնացիր։ Ուրեմն քո խնդիրը մնաց նույնը։ Էլ ինչի մտածենք, որ հնազանդվես, մի հատ էլ հակառակվես։ Երբ որ լսում ես, հնազանդվի, հակառակվի, որ բաներ փոխվեն։ Նրանք սկսեցին լսել ու աղաղակել։ Լսեք, վայ, ստե ամենազարմանալի բանն է գալիս, որ շատ-շատերի կյանքում այնքան ռեալ ձևով լրացնում է։ Տեսեք, երբ որ նրանք սկսեցին աղաղակել, 31 խոսք ասում է այսպես. իսկ ամբողը հանդիմանեց նրանց, որ լռեն։ Ամբողը հանդիմանեց այս երկու կույրերին, որ լռեն։ Ամբողը ստե խորհրդապատկեր է մեր խնդիրներին, իրավիճակներին։ Այսինքն է լինում, որ հանկարծ իրավիճակները ավելի ուզում են կանգնեցնեն քո աղոթքի ձայնը, ու դու կանգնում ես ընտրության առաջ։ Հիմա դու քո լսածին, որ Հիսուս անցնում է տեղ տրվես, թե այս ամբողի ձայնին հնազանդվես։ Սիրես պետքա դու որոշես, Աստված մեծ բաների առաջ է կանգնեցրել յուրաքանչյուրիս։ Գիտեք, այս կույրերը ինչ արեցին, նրանք որոշեցին, որ իրանք լսած Հիսուսին են աղաղակելու, բայց ամբողի ձայնին չեն հնազանդվելու։ Ու երբ որ իրանք այդպես արեցին, գիտեք ինչ ալնում, Հիսուսը կանգնեց ու իրանք կանչեց ու իրանք աչքերը բժշկեց, ասելով ինչ եք ուզում, որ ձեր համար անեմ։ Հիմա պատկերացեք, հանկարծ Հիսուսի ձայնը լսենք, ստեղ բոլորս ամեն մեկս, ինչ ես ուզում, որ ես քո համար անեմ։ Ինչ ես ուզում, որ ես քո համար անեմ։ Ինչ ես ուզում։ Դու այնքան երկար ժամանակ չես ասի ինչ ես ուզում, որ ինքը քո համար անի, որ Հիսուս այսօր կանգնած քո խնդրի առաջ ասում է ինչ ես ուզում, որ ես քո համար անեմ։ Գիտեք, այդ մարդիկ երկար ժամանակ այդ վիճակում էին, ասես թե հարմարվել էին։ Երբ որ լսեցին, ձայն բարձրացրեցին, բայց ամբողջ ուզում են լրացնել։ Երբեմն մեր իրավիճակները ուզում են մեր այդ հավատքի ձայնը լրացնեն, աղոթքի ձայնը լրացնեն, բայց Տերը ուզում է, որ դու չտրվես ամբողի ձայնին։ Քո խնդիրները մեկ-մեկ այնքան են խոսում, որ քեզի շարքից հանում են։ Գիտեք, ամեն մի բան, որ մարդը հիասթափվում է, իր խնդիրների ձայնից է հիասթափվում։
Հիասթափությունը դա դիվական ներկայություն է։ Հիասթափությունը դա ուղղակի երևույթ չի։ Դա դևը, որ գալիս այցելության։ Դա գալիս է քեզ կոնկրետ այցելության քո իրավիճակների ձայնով։ Դու դևին չես տեսնում, բայց դու քո իրավիճակների ձայնն ես լսում։ Ու երբ որ այդ իրավիճակները գալիս են քեզ ու դու չես հակառակվում, դու տրվում ես, հետո էլ գիտես ինչ ես ասում, դե չդիմացա, տրվեցի։ Վերջի խոսքը է դա դառնում։ Գիտեք ինչի, որտեվ չես զանազանում, որ դա դև է, որտեվ դու մտածում ես, դա քո իրավիճակն է։ Սիրելիներ, դա ամբողջի ձայնն է, դա քո իրավիճակների ձայնն է, որի հետև սատանան է կանգնած։ Դրա համար, երբ որ դու հնազանդում ես Աստծո ասածին, դու հակառակվելու ես սատանայի ուզածին, ինքը պետք է հեռանա։ Սիրելիներ, ինչ լավ է, որ այս կույրերը չտրվեցին ամբողջի հանդիմանությանը, չտրվեցին ամբողջի հանդիմանող այդ մոտեցմանը, որ ուզում էին լրացնեին։ Սիրելիներ, եթե իմ ու քո խնդիրները ամբողջի ձայնի պես են, ուզում են լրացնեն քո աղոթքի ձայնը, որ դու Հիսուսին հավատում ես ու գիտես, որ Հիսուսը ունի քո համար պատասխան ու լուծում, չլրես, շարունակի բարձրականչել։ Ու երբ որ Հիսուս այս մարդկանց ցանկությունը կատարեց, հարցնելով ինչ եք ուզում, որ անեմ ձեզ, 33-րդ խոսքը նրանք ասեցին, Տեր, որ մեր աչքերը բացվեն։ Այսօր մենք ունենք բոլորս աչքեր, այստեղ կույր մարդ կա։ Կույր մարդ չկա, չէ՞ այստեղ։ Ես մի օր մի դեպք տեղի ունեցավ։ Ես կույրի վիճակը մի փոքր հասկանում եմ, որտեղ մի անգամ դեպք եղավ, դանակը ձեռքիցս թռավ մի գործի ժամանակ, ինքան հոգնած էի, պատկերացեք հացը եկել էր վազվրատ, ես պետք է այդ հացը վերցնեի, կտրտեի, սուխարի սարքեի ու ժամը, ես էլ այդ օրը այնքան հոգնած էի, բայց այդ գործը իմ վրա է, պետք է անեմ այդ գործը, ու ես մի հատ մեծ sense դանակ ունեի։ Այդ դանակը sense մխրճում էի այդ հացի մեջ, հանում էի, դնում էի սեղանի վրա, կտրտում էի, մեկ էլ այդ պահին, որ մխրճում եմ, որ հանեմ, որ ավելորդ շարժումներ չանեմ, հանկարծ այդ հացը վերևից այդ դանակի ծայրից ընկնում է ու դանակը ձեռիցս թռնում է։ Ու այդ սուր ձևով մտնում է աչքս։ Ու որ sense հարված էս աչքից ես մի անգամից թափա, ամբողջ հոգնածությունը հոտս ցնդավ, ամեն ինչը մի անգամից հոտս ցնդավ։ Ես աչքս բռնում եմ ու վազում եմ, տուալետ որ տեսնեմ աչքս թափվել է, թե ինչ ա եղել, որ այդ ընթացքում ինչև ես հասնում եմ այդ հայլուն մեջ նայելու, գիտեք, ես արդեն ինձի տեսնում եմ մի աչկանի ատամանների պես։ Այն որ ֆիլմերում ես տեսնում։ Անկեղծ ես այդ ձեր պատկերների տեսնում, որ ես արդեն մի աչքս կապած մարդ եմ, որտեվ այդ հարվածը ինքան լուրջ էր։ Ու երբ որ եկա աչքս բացեցի, աչքս է, ես բացում եմ աչքս, մեկ էլ տեսնեմ այս սպիտակ մասը փոսա գնացել, բայց չի պատրվել։ Հիմա չոքերս թուլացավ այդ տեսարանից։ Մեկ էլ այդ պահին գիտեք ինքան հետաքրքիր, հանկարծ լսում եմ Աստծո ձայնը, ասում է՝ դու ո՞նց ես դողում քո աչքի համար։ Ախր ես էլ քո համար եմ դողում, դու էլ իմ աչքի բիբն ես։ Ու էդի շատ տարիներ առաջ ինքը ասել էր ինձ, ես դրան տրվել էի, ուրախացել էի, վաու, Տեր, ես քո աչքի բիբն եմ, ես հնազանդվում եմ այս խոսքին, ես քո աչքի բիբն եմ, ես մի ամբողջ ամիս մենակ դրա մասին եմ մտածած, ես քո աչքի բիբն եմ, ես քո աչքի բիբն եմ, որտեղ նստել եմ, իմ ծածուկ աշխարհում, ոչ մեկ չի տեսնում էդի մենակ ինքն է տեսնում։ Ես ինձ հնազանդեցրեցի այդ խոսքին, որ ես իր աչքի բիբն եմ, ու Տերը ապացուցեց, որ ես իր աչքի բիբն եմ։ Փրկեց իմ աչքը, որտեվ իրականում ես հետո մի շաբաթ կուրացավ այդ աչքս, գիտեք, այս աչքով ոչ մի բան չէի տեսնում, բայց ինձ այդ էլ չէր հետաքրքրում, ինձ գրավեց այդ նորից այդ խոսքը, որ ես գրված խոսքը բանավոր եմ լսում, իրա բերանից, որ դու իմ աչքի բիբն ես, հնազանդություն ինձ վերցրեց, գիտեք, այնքան հետաքրքիր, աչքս կուրացավ ամբողջությամբ, մի հատ բան չէի տեսնում, բայց ես ասում, Տեր, ես քո աչքի բիբն եմ, ես շնորհակալ եմ, որ ես քո աչքի բիբն եմ։ Մի շաբաթ հետո աչքիս տեսողությունը վերականգնվում է, ու մինչև հիմա ես տեսողության խնդիր չունեմ, որովհետև այտենց հարվածներից հետո երբեմն լինում է, որ տեսողության ուժեղ անկում ալում, բայց ես չունեմ։ Ինչև է, ես ինչեմ այս բանը բարձրաձայնում, սիրելիներս, որովհետև ինչ լավ է, որ կույրերը չտրվեցին ամբողջի ձայնին։ Ինչ լավ է, որ ես այդ պահին չտրվեցի այն պատկերներին, որ իմ աչքի առաջ եկել էին, այլ ես որոշում կայացեցի, տրվեմ այն հիասքանչ ձայնին, որ այդ պահին եկավ ինձ հետ խոսալու, որ ես հանկարծ օտար բանի չտրվեմ, որտեվ եթե տրվեի այն օտար պատկերին, որ ես տեսել էի, ես կույր կմնայի։ Բայց Տերը չթողեց, որտեվ մենք Աստծուն հնազանդվում ենք, մեկ ուրիշին հակազդում ենք։ Խնդրեմ նվագողներս մեկ գա։
Սիրելիներ, ուրեմն եկեք ուշադրություն դարձնենք, որ երբ որ այս սկզբունքները մենք բացահայտում ենք կամ կարդում ենք, Տերը կանչում է մեզ, որ մենք մեր հնազանդությունը ակտիվացնենք։ Հնազանդություն դա գործողություն է։ Երբ որ դու արագ կլնես լսելու մեջ եւ դանդաղ կլնես խոսելու մեջ, դու շատ փորձառություններ կունենաս, որտեղ գիտեք, երբ որ մենք հնազանդվում ենք, այդում ենք մի բան ենք անում, մենք տեսնում ենք հրաշք, ու մենք էլ դրա մասին սկսում ենք խոսալ։ Երբ որ մենք չենք հնազանդվում, չենք այդում մի բան անում, ու ուզում ենք խոսանք ինչ-որ բաների մասին, մենք մի քիչ գիտեք, sense շատ թույլ ենք խոսում, վստահաբար չենք խոսում, փորձառաբար չենք խոսում, կյանք փոխանցելով չենք խոսում։ Ինձ մի օր մեկը ասեց, չի լինում այնց, որ դու մի բանի մասին խոսում ես, որ հələ էդի փորձառություն չես ունեցել, ասի չէ, չի լինում։ Բայց ես որոշում եմ կասել, երբեք էլ չի լինում իմ կյանքում։ Մինչև ես էդի չփորձեմ, մինչև իմ կյանքում այդ բանը չդրսել, ես դրա մասին ուրիշ հետ չեմ խոսում։ Դրա համար եմ խոսում, ուրեմն փորձել եմ, որովհետև խոսում եմ։ Եթե չփորձեմ, չեմ խոսում, անկեղծ ասում եմ, որ դուք իմանաք, ես երբեք չեմ խոսում մի բանի մասին, եթե դա ես իմ կյանքում չգործածեմ։ Երբ որ գործածում եմ, այն ժամանակ զորություն կա դրա մեջ։ Գիտեք, մի ծառայող սեզ լավ բաներ ասում։ Ասում են, ինչ որ չի գործում քո տան մեջ, մի ներմուծի ուրիշի տան մեջ։ Ինչ որ չի գործում քո կյանքում, մի բեր ուրիշի կյանքի մեջ։ Ավելի լավը դու ամեն բան անես, որ դա գործի քո կյանքում նոր հետո։ Հիմա ես ասենք, ոնց գամ Աստծո քաղցրության մասին մեկի հետ խոսամ, եթե այդ քաղցրություն ես ինքս չեմ ճաշակում։ Չէ՞ որ Դավիթ ասում է, ճաշակիկ տեսեք, որ Տերը քաղցր է։ Եթե ես չճաշակեմ, ոնց կամ բացատրեմ այդ ճաշակի մասին։ Երբ որ ես հնազանդվում եմ, ասում եմ ճաշակի, ես հնազանդվում եմ, Տերը օգնի, որ ես ճաշակեմ։ Ուզում եմ հասկանամ այս խոսքերը, ուզում եմ ընկալեմ, օգնի, որ այս բաները ես վերապրեմ։ Հենց դու վերապրում ես, դու կարաս նկարագրես։ Մի օր այնքան հետաքրքիր փորձառություն եղավ։ Ես մի վկայություն ասեմ։ Ես կարդում եմ մի հատ հատված։ Այնքան դուրս եկավ։ Դա 24-րդ գլուխն էր Ղուկասի։ Կարդում եմ այս հատվածը, որ երբ որ Հիսուսը խոսում էր այն երկու աշակերտների հետ Էմաուսի ճանապարհի ժամանակ, ունդեղ մի հատ հետաքրքիր թեմա կար։ Երբ որ Հիսուսը իրանց աչքերը բացեց, նրանք ասենց արտահայտություն արեցին։ Ասում մեր սրտերը թպրտում էր իր խոսքերից։ Ու մեկ էլ Տերը հետս խոսում է. Ուզում ես այս բան անեմ քո համար։ Ասի որ պահը, որ երբ որ միտեղ դու գաս խոսաս, քեզանց հետո ես բացվեմ այդ մարդկանց համար։ Չէ՞ որ Հիսուս իր մասին էր խոսում։ Մենք այսօր Հիսուսի մասին չենք խոսում։ Հիսուսը Էմաուսի ճանապարհի մեջ երկու աշակերտների հետ խոսում էր իր մասին։ Մենք այսօր ամեն ինչի մասին խոսում ենք, բայց ոչ Հիսուսի մասին։ Ու այս տարվա սկզբից Տերը շատ կոնկրետ խոսած, խոսա իմ մասին շատ։ Խոսա իմ մասին շատ։ Եթե դու խոսաս իմ մասին շատ, ես կբացվեմ շատերին։ Եթե դու իմ մասին շատ խոսաս, ես կբացվեմ շատերին։ Ու գիտեք, այնքան հետաքրքիր այդ փորձառությունը, ես եկա միտեղ ավետարանչություն արեցինք, խոսացինք Հիսուսի մասին։ Այնքան զորավոր էր, Տերը կպել էր այդ մարդկանց։ Մենք այդտեղից դուրս ենք գալիս, գնում ենք, մեզանից հետո կես ժամ հետո այդ մարդկանց բարեկամներն են գալիս այդ տունը։ Տունը սովորական տուն է, բայց հենց այդ հարևանը, այդ բարեկամը մտնում այդ տունը, սենց ասում է, «Էս ինչ է կատարվել ձեր տան մեջ, ձեր տան մեջ ինչ-որ բան է փոխվել, ոչ նոր ռեմոնտ է կարել, ոչ ինչ-որ մի բան»։ Ու գիտեք այդ մարդիկ ինչ են ասում։ Իրանք չեն ասում նոր հավատացյալներ էին եկել մեր տուն։ Իրանք ասում են, Հիսուսն է եկել մեր տուն։ Ու ես այս բանը 3 անգամ արդեն ճաշակել եմ։ Ու ես ուրախած, այսին դուրը շատ է եկել։ Ես ավելի էս եմ գերադասում, որ երբ որ ես գամ միտեղ տեղից հետո գնամ, մարդիկ Հիսուսին տեսնեն։ Էսի պետք է լինի մեր համար շատ կարևոր։ Դրա համար ասում է, արագ եղեք լսելու մեջ, դանդաղ եղեք խոսելու մեջ։ Սիրելիներ, որովհետև այսօր խոսացողները շատ են, բայց գործանողները քիչ։ Իսկ գործանողները քիչ են, որովհետև հնազանդության պակաս կա։ Երբ որ դու հնազանդվես քո լսած խոսքին, դու արդյունք կտեսնես, նոր կխոսաս։ Երբ որ դու չես հնազանդում Աստծո խոսքին, քո խոսածը ոչ մի օգուտ չի բերելու։ Ընդհակառակ ավելի շատ վանելու է։ Ես ապշած եմ մնացել բանի պատճառով, ինչի համար շատերի մարդիկ վանվում են, երբ որ իրանք Աստծո խոսքը խոսում են։ Ունձի մի հատ sense հարց էր, միշտ այդ հարցը բարձրացել է։ Ինչի պետք է Աստծո խոսքը խոսալու ժամանակ մարդիկ վանվեն։
Ու Տերը շատ պարզ ասեց, որովհետև ավելի շատ խոսացող են եւ ոչ թե հնազանդվողներ։ Ծիելներ, այսի այնքան ուժեղ պահ է, եթե ես ու դու հնազանդվենք ու արագ լինենք լսելու մեջ, մենք կտեսնենք բաներ, կխոսանք բաներ, կճաշակենք բաներ։ Այդ ժամանակ, երբ որ շատ պարզ բան խոսաս, էդի կարա մարդուն փոխի հրաշքների դուռ բացի։ Եկեք բարձրանանք։ Հիսուս այստեղ է։ Հրաշքի բանալիները հնազանդության մեջ են։ Հնազանդությունը դա քո ինքնության կորուստը չի։ Հնազանդությունը դա քո օրհնության ակտիվն է։ Երբ որ մենք հնազանդվում ենք Աստծո ուզածներին, Աստված հետաքրքրված չի քեզ նսեմացնելու։ Խնդրում եմ, մի տարվի քեզանով։ Ամեն մի հակառակություն Աստծո խոսքի նկատմամբ մեր մեջ, դա նշանակում է, որ մենք մեր ինքնությունն ենք պաշտպանում եւ ոչ թե Աստծո ուզածը։ Երբ որ ես Աստծո ուզածին եմ հանձնվում, այն ժամանակ թույլ եմ տալի, որ իր ուզածը կատարվի։ Բայց երբ որ ես հանկարծ ուզում եմ ինձ պաշտպանեմ, հավատացեք, ես Աստծո խոսքը պետքա վանեմ, բայց իմը պետքա պաշտպանեմ։ Իմ խոսքը պետքա ավելի կարևորեմ, որ պաշտպանեմ։ Ես պետքա որոշում կայացնեմ, ես ումն եմ լսելու կամ ումն եմ հնազանդվելու։ Այսօր մի լավ պահ է, որ ես ու դու որոշում կայացնենք։ Աստված մեծամեծ հրաշքները պատրաստ է յուրաքանչյուր ընտանիքի համար։ Աստվածաշնչի մեջ մենք տեսանք այդ հատվածը, որ երբ որ այդ կինը իր երեխեքի փրկության համար, գիտեք, այսօր ձեր երեխեքին չեն գալիս ձեզանց վերցնում պարտքերի դիմաց։ Կարող է ինչ-որ տեղերում այդպես բաներ կատարվում է, բայց այսօր պարտքերի հողի վրա ձեր երեխեքին չեն գալիս տանում։ Բայց գիտեք, եթե այդ մարդը ինքը կարողացավ այդ մթնոլորտի մեջ իր երեխեքի փրկությունը, իր տան ծուխը փրկի, այսօր ամեն մեկը ինչ-որ ընտանիքի ներկայացուցիչ եք, ինչ-որ ազգատոհմի ներկայացուցիչ եք, ու Տերը ուզում է ձեր ազգատոհմերի մեջ ուժեղ փրկության ծրագիր ակտիվացնի։ Եթե ձեր ամբողջ ընտանիքի անդամները փրկված են, դա շատ լավ է, ուրեմն ձեր բոլոր ազգատոհմի փրկության գործով կզբաղվեք։ Ձեր ընկերները, ծանոթները, դրանք պետք է այդ փրկության հետ առնչություն ունենան։ Դրա համար կխնդրեմ հիմա բոլոր այն մարդիկ, ովքեր ընտանիքների տերեր են, թող բարձրացնեն իրանց ձեռքերը հենց հիմա, ու մենք միասին աղոթենք ձեր հետ միասին ձեր ընտանիքների ու ձեր ազգատոհմերի փրկության համար։ Կամ կխնդրեմ ամեն մեկը դեռ բարձրացրեք ձեր ձեռքերը։ Էսի լավ պահը, որ մենք միասին միաբանվենք մեր ազգատոհմերի փրկության համար։ Խնդրում եմ եկեք հնազանդվենք Աստծո ուզածին, հակառակվենք չարի ուզածին։ Լավ։ Հիվանդությունը քո թշնամին է, մեղքը քո թշնամին է, սատանան քո թշնամին է, ամեն մի հակառակություն դիվական քո թշնամին է։ Դու պետքա մեկին հնազանդվես, մեկին հակազդես։ Դրա համար եկեք մենք միասին համաձայնվենք Աստծո ուզածների հետ ու արձակենք Տիրոջ օգնությունը։ Սուրբ Աստված, մենք քո առաջ ենք հենց հիմա։ Շնորհակալություն ենք հայտնում, որ ինչպես դու այդ կնոջ ընտանիքը փրկեցիր, այդ կողոպուտից, որ եկել էր այդ ընտանիքի դեմ, ինչ-ինչ պատճառներով, երբ որ ինքը հնազանդվեց քո խոսքին, երբ որ մենք տեսնում ենք շատ մարդկանց, որ հնազանդվեցին քո խոսքին եւ տրվեցին քո ասածները կատարելուն, նրանք հակառակվեցին այն ամեն մթնոլորտներին եւ դու բացվեցիր այդ ամեն ինչի մեջ եւ քո փառքը հայտնեցիր, ինչպես այդ կնոջ ընտանիքը փրկեցիր, ինչպես Սեդրակին, Միսակին, Աբեդնագովին փրկեցիր, ինչպես Դանիելին, ինչպես Նոյին, ինչպես Աբրահամին եւ շատ նման հերոսներ մենք կարդում ենք, բայց մենք իրանց հնազանդության գործով տարված չենք, ինչպես մենք նայում ենք Հիսուսին, բայց Հիսուսի հնազանդության գործով տարված չենք։ Այսօր մենք խնդրում ենք, թող մեր սրտերը այդ հնազանդության ճոխության մեջ բարձրանա, որ մենք կանգնենք մինչև վերջ մեր տների ու ազգատոհմերի փրկության գործի համար, քեզ հնազանդվելով եւ չտրվելով ամբողջի ձայնին։ Ուղիղ այնպես ինչպես Նոյը իր ամբողջ ընտանիքի փրկության համար 120 տարի իր հնազանդության ակտ արեց, մի ակնթարթել չտրվելով ամբողջի ձայնին։ Խնդրում ենք թող այդ օծությունը հենց հիմա արձակվի յուրաքանչյուրի վրա, որ ամեն մարդ, որ ստեղ ներկա է, եւ ամեն մեկը, որ ինչ-որ ազգատոհմի ներկայացուցիչ է, որ յուրաքանչյուրը քո ասածներին տրվի եւ ոչ թե այս աշխարհի ձայնին, ոչ թե այս ամբողջի ձայնին, եւ ոչ թե խնդիրների ձայնին, եւ ոչ թե վախերի ձայնին, եւ ոչ թե այն ամեն հակառակություններին, որ մենք կարանք հանդիպենք, տեսնենք, լսենք, զգանք, թող մեզանից յուրաքանչյուրս հնազանդվենք քո ասածներին եւ հակառակվենք ամեն չարի ուզածներին եւ թող դրանք հեռանան մեզանից։ Հիսուսյանով եւ մեր տները մտնեն այն փրկության իրականության մեջ, որ դու նախատեսել ես յուրաքանչյուրի տան ու ազգատոհմի համար։ Հիսուսի զորավոր անունով մենք հրատարակում ենք այս հաղթանակը ամեն մեկի համար եւ օգնի մեզանից յուրաքանչյուրի Սուրբ Հոգի,
որ մենք իրականում չթուլանանք, որտեղ որ քո խոսքին նայում է, նա նորոգվում է, ոչ թե թուլանում է, օգնի որ մեր հայացքները չշեղենք, աջ ու ձախ, այլ մինչև վերջ նայենք քո ուզածներին, ինչպես այդ կույրերը, որ չտրվեցին ամբողջի ձայնին, մինչև վերջ գնացին, այդ տենց էլ ամեն մեկը տեսնի, բաց աչքեր ունենա տեսնելու փրկությունը մինչև վերջ։ Մենք արձակում ենք այս օգնությունը յուրաքանչյուր տան ու յուրաքանչյուր ազգատոմի համար Հիսուսի զորավոր անունով։ Շնորհակալություն ենք հայտնում քեզ։ Թանկագին Սուրբ Հոգի, օգնի որ մենք իրականում մեր այս հնազանդության գործի մեջ շատ ակտիվ լինենք եւ արագ լինենք լսելու մեջ եւ դանդաղ լինենք խոսելու մեջ։ Եթե մենք կարողանանք այս սկզբունքը զարգացնենք քո օգնությամբ, ապա մեր խոսածությունը շատ բաներ կփոխի մթնոլորտի մեջ, օգնի յուրաքանչյուրիս, որ մենք իրականում այս ուղղությունը բռնենք եւ այս արագության մեջ մտնենք, որովհետեւ դու հետաքրքրված ես քո փառքը հայտնելու յուրաքանչյուրի մեջ եւ յուրաքանչյուրի միջոցով։ Շնորհակալություն ենք հայտնում